Պետական պահպանության ծառայության հարգելի պետ, ծառայության ղեկավար կազմի հարգելի ներկայացուցիչներ, հարգելի ծառայողներ, շնորհավորում եմ բոլորիս Պետական պահպանության ծառայության կազմավորման օրվա առիթով և շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ անհատապես և նաև ծառայության ընդհանուր առմամբ Հայաստանի Հանրապետությանը ձեր մատուցած և մատուցվող ծառայությունների համար։ Հաճույքով պիտի արձանագրեմ, որ Պետական պահպանության ծառայության զարգացումը տեսանելի է։ Իհարկե, այս ընթացքում նաև կարգավիճակի փոփոխություն է տեղի ունեցել, որ նույնպես էական է ծառայության զարգացման իմաստով։ Պետական պահպանության ծառայությունը հիմա վարչապետին ենթակա մարմին է, և նաև այն, ինչի մասին մենք նախորդիվ խոսել ենք, քայլ-քայլ տեսնում ենք այդ փոփոխությունները, և սկսած ամենօրյա ծառայողական հագուստից, սպառազինությունից, տեխնիկայից, որը օգտագործվում է պետական պահպանության ծառայության կողմից, իմիջիայլոց հիմա նաև տոնական հագուստների փոփոխության մասին պետք է մտածենք, որովհետև հիմա Պաշտպանության նախարարությունում այդ պրոցեսը սկսել է, բայց պարտադիր չի և կարող է չլինել կապված Պաշտպանության նախարարության, նկատի ունեմ զինվորականների հագուստի հետ, բայց կարծում եմ նաև, որ ժամանակն է, որ մենք անդրադառնանք նաև տոնական հագուստին և առաջիկա գոնե 2 տարում մենք այս խնդիրը փորձենք լուծել։ Իհարկե, բնականաբար, նաև ֆինանսավորումը ծառայության էականորեն ավելացել է։ Ուզում եմ ընդգծել, որ շատ էական ներդրում է արվում ծառայության աշխատողների որակավորման բարձրացման ուղղությամբ, և նաև մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի ծառայողները իրենք շահագրգռված լինեն այդ փոփոխություններով, կրթության շարունակականության, լեզուների իմացության, պրոֆեսիոնալ հատկությունների շարունակական զարգացմամբ, և ուրախ եմ, որ նաև մեր միջազգային համագործակցության շրջանակը էականորեն ընդլայնվել է, ինչը մեզ հնարավորություն է տալիս ավելի մեծ հասանելիություն ունենալ և լինել հաղորդակցության մեջ։ Իհարկե, կարող են լինել նրբություններ, որոնց ուրիշ ծառայություններ չեն տիրապետում, մեր ծառայությունն է տիրապետում կամ հակառակը, և սա նորմալ պրոցես է, պետք է այդ հաղորդակցությունը շարունակաբար տեղի ունենա։ Իհարկե, մեզ համար շատ կարևոր է նաև, որ պետական պահպանության ծառայության աշխատողների սոցիալական երաշխիքները լինեն պատշաճ մակարդակի վրա։ Նախորդ շրջանում մենք իհարկե որոշ փոփոխություններ այդ ուղղությամբ արել ենք, բայց բնականաբար չենք մտածում, թե այստեղ հասել ենք այն կետին, որտեղ աշխատանքը ավարտված ենք համարում, և առաջիկայում մենք այս խնդրին ուշադրություն կդարձնենք, բայց միևնույն ժամանակ ուզում եմ ասել, գործիքը, որով մենք պետք է գործենք, կամավոր ատեստավորումը պետք է լինի, և կամավոր ատեստավորման ամեն շրջափուլ իր հետ պետք է բերի սոցիալական երաշխիքների ավելի բարձր մակարդակ, և սա պետք է լինի շարունակական։ Իմիջիայլոց իմ պատկերացմամբ պետք է այդտեղ չկա կետ, որ մենք արձանագրենք, որ վերջ, տեղ ենք հասել, էլ չի շարունակվելու։ Ընդհակառակ, այդ պրոցեսը պետք է դնենք ինստիտուցիոնալ հենքի վրա, որ ինքը անընդհատ գործող մեխանիզմ լինի և որոշակի տարին մեկ անգամ արդեն նախորդիվ կամավոր ատեստավորում անցածը, այսինքն նախորդ մակարդակի կամավոր ատեստավորում անցած ծառայողը պետք է հնարավորություն ունենա նոր մակարդակի կամավոր ատեստավորում անցնել սրանից բխող արդյունքներից։ Իսկ նրանք, ովքեր նախկինում չեն անցել, էլի նրանք չեն անցել և շարունակում են ծառայությունը, նրանք էլ պետք է հնարավորություն ունենան սկսել առաջին աստիճանից և նույն շրջափուլերով, էլի նույն տեմպով, նույն շրջափուլերով կարողանան հնարավորություն ունենալ այդ գործիքից օգտվել։ Իհարկե, նաև մեզ համար շատ կարևոր է, որ պետական պահպանության ծառայությունը նաև ինստիտուցիոնալ առումով զարգանա, որովհետև այն ակնհայտորեն պետության կարևորագույն հատուկ ծառայություններից մեկն է։ Նախկինում այս ընկալումը այդքան էլ չի եղել, որովհետև ծառայությունը եղել է ազգային անվտանգության ծառայության կազմում և ինքնուրույն կարողությունների զարգացումը առանձնապես անհրաժեշտ չի համարվել, բայց ես կարծում եմ, որ հիմա այն փուլն է, որ ծառայությունը նաև ինքնուրույն որպես հատուկ ծառայություն, սրանից բխող բոլոր հարցադրումներով եւ պատասխաններով անպայման պետք է զարգանա եւ նաեւ կառուցվածքային որոշակի փոփոխություններ են ենթադրում այս ամեն ինչը։ Ուզում եմ ուրախությամբ ընդգծել, որ նկատելի է ավելի մեծ թվով երիտասարդների ներկայությունը ծառայությունում։ Այս նշանակում է, որ այնուամենայնիվ գրավչությունը մեզ հաջողվել է ինչ որ չափով բարձրացնել, բայց այս էլ է մի ուղղություն, որը մենք պետք է շարունակաբար զարգացնենք, որովհետև շատ կարևոր է, որ լավագույն փորձը եւ երիտասարդ կադրերը կարողանան մի տեղում լինել, որպեսզի ինստիտուցիոնալ հիշողությունը սերնդեսերունդ փոխանցվի եւ լավագույն փորձը զարգանա, իսկ այն ինչը այդքան էլ լավ չի, կամաց-կամաց քայլ-քայլ դուրս բերվի ծառայության տրամաբանությունից։ Կարծում եմ, որ նախորդող շրջանում ծառայության աշխատանքներին վերապահումներ մեծ հաշվով չկան, որովհետև իսկապես ծառայությունը իր խնդիրները կատարել է բարձր մակարդակով, բայց մյուս կողմից պետք է հասկանանք նաև, որ անթերի ոչ մի բան չկա եւ հետեւաբար մենք պետք է անդադ, եթե նույնիսկ մեզ հարցեր չեն տալիս կամ ձեզ հարցեր չեն տալիս, դուք ինքներդ պետք է այդ հարցերը ձեզ տաք, որովհետեւ դա է զարգացման տրամաբանությունը։ Հակառակ դեպքում իհարկե շատ կարեւոր է արձանագրել ձեռքբերումը, որովհետեւ դա նաև էներգիա եւ ոգեշնչման աղբյուր է, բայց մյուս կողմից, եթե նույնիսկ հարցեր չեն հնչում, ծառայությունը պետք է ինքը ի վիճակի լինի, ինքը իրեն հարցեր տալ, վերլուծել, թե ինչը կարելի էր ավելի լավ անել կամ որոնք են թերությունները։ Բայց կարևոր է նաև ընդգծել, այո, որ մենք նախորդող շրջանում մեծ միջոցառում ենք հյուրընկալել Հայաստանում, Եվրոպական քաղաքական համայնքի գագաթաժողովը, էլի անցել է հարթ առանց որևէ նկատելի կամ տեսանելի խնդիրների։ Առջևում իմիջիայլոց եւս մեկ մեծ միջոցառում ունենք, կենսաբազմազանության COP17 գագաթաժողովը։ Իհարկե, այս բանին չեմ կարող ասել, թե բարձրաստիճան ներկայացուցիչների մասնակցությունը, որտեղ պետական պահպանության ծառայության ներգրավվածության աստիճանը ավելի անհրաժեշտ եւ տեսանելի կլինի, ինչպիսին կլինեն մասշտաբները, բայց կարծում եմ, որ առաջիկա ամսվա ընթացքում արդեն պարզ կդառնա, թե ինչ խնդրի հետ գործ ունենք, եւ նաեւ Եվրոպական քաղաքական համայնքի գագաթաժողովի փորձը թույլ է տալիս որոշակի վստահություն ունենալ, որ մենք պատվով նաեւ այդ խնդիրը կլուծենք։ Պետական պահպանության ծառայության հարգելի ծառայողներ, կրկին ուզում եմ շնորհավորել բոլորիդ ձեր մասնագիտական օրվա առիթով եւ շնորհակալություն հայտնել ձեր ծառայության համար։ Շնորհակալ եմ։